Իսկ ինչու հենց այդ պահին գրանցել չեք տվել, եթե նկատել եք, բավականովտով մեկ ժամ ահա ինչ առնու կուտակումներ կային կուտակումներ կային դրա համար Դեռ որ ասում եք լարված իրավիճակ դա եմ ուզում հասկանալ։ Ֆրանսիկ օքեր որ եկել էին բավականին ագրեսիվ։ Հա, այդ գազելի ծիչածները։ Չգիտեմ ինքը քվյակով էր, ինքը բավականին ագրեսիվ։ Ինչով էին դրսևորում, ինչ էին ասում։ Հա։ Իսկ ոստիկանություն կանչել եք։ Կարծեմ կարիք չկա։ Կարիքը չկա։ Հիմա պետք է գրանցվի պաստորեն։ Լսեք։ Միայն ձեր, թե նաև հանձնաժողովի նախագահի անունից։ Չեմ Դա ոչ թե ես տեսել եմ ինքս բոլորից, այլ ցանկացած բա, տեսնում եմ գրառում եմ կատարում, նախագահը նույնպես տեսել է, որ գրառում պետք է այդ մասին լինի։ Հա դուք իմանում եք ծանոթանալու ցուցը։